մինչև 60 թվերը համարյա քարանձավներ մնում են։ Ես 59 թիվը արդեն քարանձավից դուրս եկած եկել։ Անասունը ներսում կապել են, որ տաքություն տա, մեջը ապրեն։ Ոչ վառելիք է եղել, ոչ տես, ոչ տեն։ Դժվար է եղել։ Քարանձավը, հիմա այս քարանձավում առաջ մարդիկ են ապրել, հիմա խոտ ենք պահում, ծղոտ ենք պահում։ Ստեղ կենտրոնն է եղել, հիմա սա։ Տենց է։ Աշխատատեղ չկա։ Ոչ կինս է աշխատում, որ թեթև գործ լինի, ոչ ես եմ աշխատում։ Ուսանող եմ պահում նոր, մի երկու անասուն եմ պահում, որ ծառա։ Էլի աշխատատեղ էր, որ լինի էլի ջահելությունը կմնա էլի, աշխատատեղ պիտի լինի, որ փող ստանա, ապրի։ Սենց առանց աշխատանքի չի ստացվում։